պատվեր կատարելով, պատվերով, Ծառուկյանի վրա, Ծառուկյան ընդրա կաշար թուղթ ենք հտել, դու Ծառուկյանը գումար տվել, կա այդպիսի ապատ, ձեր ցավը տանեմ, ասեմ իմ սկզբունքից հետ չեմ կանգնելու, ես այս երկիրը սիրում եմ, ամեն ինչ ալեմ, աշադիտական, շահի համար արող ասեմ, թող ադրբեջանցի լինի, թող դուր լինի, թող ոնց է դավաճան լինի, բայց այսօր այս մոտեցումը ծար Երկրորդ քաղաքական ուժը, ընդդիմադիր, դեմքը, որ այսօր բերել են, ինչ որ ասում են, դնդրատի կաշակ, նայել են, փետրվարին եղել է, Ծառուկյանը խոսել է, դրանից հետո մի բան էլ ասեմ, մենք հայ ենք, ա Ծառուկյանի վրա գործեք հարուցե վախում եք, հար չկա, որ այսօր հանրություն Ծառուկյանի կողքին է, այսօր ամբողջ ներքին զորքերը դրել եք, ուղարկել եք, մարզերը փակելով, մարդկանց պարկացնելով, փռելով, բայց ձեր իշխանություն գալից ասում եք անկախություն, ազատություն, ժողովրդի խոսք ունեք ասելու, իշխանությունը ժողովուրդն է, ձեր ցավը տանեմ, որ մի անկարծակի ինչ որ ժողովուրդը դժգոհ լինի, ձեր այն ժամանակ 88% կար, այսօր 7% էլ չկա, գնաց